Ողջույն բոլորին։ Այս տեսանյութում կլինի ձեր հաջողակ ամիսների վերաբերյալ աստղաբանական տեսանկյունից բոլոր կենդանակերպի նշանների համար։ Որպես կանոն, հաջողակ են համարվում այն ամիսները, որոնցում ծնվել են կենդանակերպի նշանները։ Ցուլի նշանով ծնված մարդիկ իրենց լավ կզգան ապրիլին և մայիսին, կույսերը՝ օգոստոսին և սեպտեմբերին, իսկ այդ եղջյուրները՝ դեկտեմբերին և հունվարին։ Օդային նշանների դեպքում եկվորյակները հաջողություն կվայելեն պրոֆեսիոնալ առումով։ Հաջողության շանսեր ունեք մայիսին և հունիսին։ Ձեզ համար կարող է շատ հետաքրքիր լինել 2023 թվականը։ Հունվարին և հոկտեմբերին փորձեք ավելի քիչ ծախսել ձեր ուժերը, այն էլ անիմաստ, ավելի լավ է կենտրոնանաք ձեր երազանքի և ցանկության վրա։ Եվ գնացեք դեպի դա։ Ջրի տարում ծնվածները, խեցգետինները կյանքով և հնարավորություններով լի կլինեն հունիսին և հուլիսին, կարիչները հոկտեմբերին և նոյեմբերին, իսկ ձկները փետրվարին և մարտին։ Այս ամիսներն այն ամիսներն են, երբ դուք կփայլեք։ Դուք ստեղծագործ մարդիկ եք և ձեր այդ հատկությունը ձեզ օգտակար կլինի ապրիլին և մայիսին։ Դուք սովորականից հաճախ կպաշտպանեք ձեր տեսակետը, իսկ մասնագիտական հարցում հաջողություններ կունենաք։ Դուք մեծ հաջողություն ունեք նոր հարաբերություններ սկսելու համար և կարող եք գտնել ձեր մեծ սերը։ Նրանք, ովքեր արդեն հարաբերություններ ունեն, ապա այս ամիսներին ձեզ մոտ ամեն ինչ ավելի լավ կլինի։ Հուլիսին և օգոստոսին խոերին հաջողություն է սպասում ոչ միայն գումարի, այլև սիրո մեջ։ Նոյեմբերին և դեկտեմբերին առյուծները շատ շանսեր կունենան, իսկ մարտին և ապրիլին աղեղնավորները։ Ջրհոսները մայիսին և հունիսին հեշտությամբ կհաղթահարեն բոլոր խոչընդոտները, որոնք ի հայտ կգան մասնագիտական կյանքում և կիրականացնեն բոլոր առաջադրանքները։ Աշունը կշերկների սեզոնն է, սեպտեմբերի 9-ից մինչև 30-ը ընկած ժամանակահատվածում դուք լավ նորություններ կունենաք։ Դա կարող է լինել աշխատանքի բարձրացում կամ նոր սեր, որը կհայտնվի ձեր կյանքում։ Կշերկների երջանիկ թվերն են 10-ը, 17-ը և 82-ը։ Ձեզ համար հաջողակ ամիսներն են սեպտեմբերը և հոկտեմբերը, իսկ ջրհոսների համար հունվարը և փետրվարը։ Այս ամիսներին դուք ձեզ շատ ավելի վստահ կզգաք և կբարձրանա ձեր ինքնագնահատականը։ Այսքանը ձեզ մաղթում եմ հաջողություն յուրաքանչյուր ամսում։